Musa Production. Սրտի տանիքներով։ Ես ինքան շնորհակալ եմ քեզ, որ դու քո այս խիտ խելագար գրաֆիկի մեջ կարողացել ես զգաս, որտեղ դու իմ սիրելի հերոսն ես։ Ես շատ եմ ուզում, որ մենք տանիքում հանդիպենք միասին։ Ես մանկուց երազել եմ տանիքում։ Չէ, իրականում քեզ մերսի քնարիկ ջան, որովհետև շատ հետաքրքիր ու кайֆ ֆորմատ, համել մի քիչ երկար որ չես լինում Հայաստանում, տանիքից նայելով քո սիրելի քաղաքին շատ кайֆա, ուրիշ առիթ ես չի ունենալու տանիք բարձրանալ։ Երախտապարտ եմ քեզ։ Ուզում եմ մանկությունից գանք, այ գժախելար այն ակնթարթները, որ գալիս ու մեր հիշողության մեջ դաջվում է։ Այո։ Որոնք են։ Դες շատ հետաքրքիր հարց ես տալիս, որը որ ինչի՞ չեմ ուզի շատ մանրանալ եւ երկար պատմել, որովհետեւ դու ինձ խոսք ես տվել, որ գալու ես իմ մոնոն նայես, չնայես չես հասցրել նայելու, բայց խոսք ես տվել, որ գալու ես նայես։ Գիտես, այ իմ մոնոն դրա մասին է, այսինքն իմ մոնոն դրա մասին է, ու հենց մի քիչ խելառա գժա անորմալ իրավիճակների մասին, որը առաջին հայացքից տես որ լսում ես, քեզ թվում է այս մարդը շատ ուժեղ ֆանտազիա ունի, այս ինչերա օրիներ կան, բայց իրականում չգիտեմ մեզ մոտ երևի թե ժամանակների հետ կապված, թե չգիտեմ ինչի, բայց յուրաքանչյուր փուլ մեր կյանքի անցել է մի քիչ այս խելագար եւ անորմալ, ինչի համար ես այնքան ուրախ եմ ճիշտ պատկերացնում, որովհետեւ այտենց ստանդարտ միապաղաղ անհետաքրքիր հայտաբղետ գույները։ Իհարկե, որովհետև դու միայն դա ես հիշում, դու չէ, այն ինչը հարթա չես հիշում։ Ինչ է, ելևէջներովա միշտ հիշում ես։ Մենք երկու եղբայր եք, եղբորդ հետ ընկերներ եք։ Այո, ինքը 3 տարի ինձանից փոքր է։ Ցավոք սրտի երկար ժամանակ ապրել ենք տարբեր տեղեր։ Ես Երևանում եմ ապրել, ինքը Մոսկվայում։ Այս պահին երկուսս էլ Միացյալ Նահանգներում ենք, ինչի համար շատ-շատ ուրախ եմ։ Իսկ դպրոցում ինչպիսին էիր, կրվարար էիր։ Տես, նախ ասեմ, որ լավ էի սովորում։ Երկրորդը կրվարար չեմ կարող ասել, բայց չարաճճի էի։ Աշխուժ, չգիտեմ դրան ոնց անվանել։ Իսկ այդ բուլինգ ասվածը, որ ասում ենք հիմա շատ ակտուալ է դարձել, այն ժամանակ էլ ինքը միշտ եղել է, հիմա ուղղակի բուլինգ ենք ասում։ Հա, ինչ-որ տարօրինակ բառ ենք ասում։ Հա, այսինքն որ ինչ-որ մեկին խեղճացնում է, դա չեմ կարծում, որ քեզ խեղճացնեի, իմանալ որ դու լավ ես։ Խեղճացնելու, գիտես, մի հատ սահման կա, երբ որ դու չես կարողանում հասկանաս, այս երեխան չարա թե ուղղակի աշխուժ։ Ես դա չեմ եղել, միշտ եղել եմ աշխուժ, միշտ եղել եմ ակտիվ, միշտ եղել եմ ամեն ինչի կենտրոնում։ Հաստատ չեն նեղացրել, չեմ թողել նեղացնեն ինձ, բայց համել հասկացել եմ, որ պետքա սովորեմ։ Ու սովորել եմ, որովհետև չգիտեմ, մեր ժամանակ դա ամոթ չէր, չգիտեմ, հիմա ամոթ է թե ամոթ չի։ Հիմա կրկին ինձ թվում է ամոթ չի, դա մեծ։ Բայց ինչ-որ մի ժամանակ հատված է եկավ, որ ինքը իրոք ամոթ էր, մեր ժամանակ ամոթ չէր։ Ինչը երևի նաև սովետական կրթության հիմքերում ընկած էր, որ դու ուղղակի չէիր կարող չսովորել, որովհետև որ չէր սովորում, մի քիչ ուրիշ կերպ էին նայում, դες մի քիչ թարս էին նայում եւ այլն, եւ այլն։ Շատ եմ սիրում իմ կյանքի, ասում եմ, քնարեք յուրաքանչյուր փուլ։ Այսինքն չկա մի հատ հատված, որ կուզեի դա իմ կյանքում, օրինակ մարդիկ կան, որ անուններ չեմ տա, որ ես գիտում եմ, որ այդ մարդիկ օրինակ միջև 20 տարեկանը կարան ուղղակի ուղեղից ջնջեն հանեն, դա ազատ թողեն, մի ուրիշ բանով լցնեն, որտեվ դա իրաց մոտ չի անցել, չի եղել կամ լավ չի եղել։ Իմը տենց չի, իմը սենց ամեն տարի, ամեն ժամանակահատված, տենց շատ մոռն է։ Իսկ մամայի պապայի հետում հետ է իր ավելի մտերիմ։ Տես, սկզբից միշտ ամբողջ կյանքում ավելի մոտ եմ եղել մամայիս հետ, որովհետև վայրիկիցս մի քիչ քաշվում է եւ ախում է, բայց եկավ ժամանակահատված, երբ որ այրիկիսը դարձան ինքերներ։ Ու տենց լավ ընկերություն էինք անում, հանգստանալու գնալ, կիսվել, յուրաքանչյուր պրոբլեմի մասին։ Ցավոք սրտի չհասցրեցի դա երկար չտևեց, որովհետև հայրս 7 տարի առաջ մահացավ, բայց համենայն դեպս այն որ երեխեն հորից վախում է, տենց եղավ այդ ժամանակահատվածը, բայց չէի էլ պատկերացնում, որ կարա տենց շատ տենց հարթ անցնի ընկերությամբ։
Իսկ կան չէ ինչ որ խոսքեր, արտահայտություններ մեր ծնողներից, որ ասենք մենք միշտ դա հիշում ենք, դա մեզ ակամա ուղեկցում է տարբեր, շատ տարբեր իրավիճակներում։ Այո, այո, իմ մոտ շատ շատ կա։ Որոնք են։ Ես նայ, հետաքրքիր բան, հայրս կյանքի մարդ էր, այն որ հիմա ասում են այս ուտո խմող մարդ էր, այն շատ ուրախ մարդ էր, շատ հումորով մարդ էր։ Երբ որ գալիս էր պահ, որ ասում էի պապ, ասում էի, օրինակ, մի քիչ հիմա գործերս լավ չի, օրինակ, հիմա իսկ ինքը միշտ բավականին ապահովված մարդ է եղել, ուղղակի ես մի հատ պրինցիպ ունեցա, որ 17-18 տարեկանից սկսեցի չօգտվել ծնողներից, այդ մեր կավենի ժամանակը հատվածն էր, տենց եւ այլն, ասում էի մի քիչ լավ չի հիմա իմ մոտ, ասում էր մի էլ փորձի մարդկանց ասես, որ վաճի մեկը իրանք ես չեն հավատալու, ասում է իրանք գիտեն, որ քո մոտ ամեն ինչ լավ է, տենց էլ իմանան, ու ես հասկացա, հետո դա ինձ համար դարձավ ոնց որ սենց տպված որևէ մի բան, որ երբ որ ինձ հարց են տալիս, ուզում են ինձանից մի բան ճշտել, ես հասկանում եմ, որ այդ մարդուն հիմա դու ինչ ուզում ես պատասխանի, մեկը ինքը ոնց պատկերացնում է, այտենց էլ շարունակելու է, հա, օրինակ ենթադրենք ինձ ամերիկան մեկը ասում է, ճիշտ է, որ դու պլան ես աճացնում։ Ես երկար մտածում եմ, ասում եմ, այտենց ռոճի հոտ չի գալի վրայից, ես ուղ չունեմ ձեռքս, հետո ես հասկանում եմ, որ ես ինչքան է փորձեմ այդ տղային հիմա համոզել, որ դու ինչ որ սխալ ինֆորմացիա ունես, ինքը մեկը ինչ չի հավատալու, դրա համար ուղակի սուս ես մնում, ինքը քո իր կարծիքին մնա, ոչինչ։ Ուղակի տեսնում ես, դու ապահով բարեկեցիկ կյանքով ես ապրում, ամեն ինչ ենք գեղեցիկ է երում, այսօր Instagram կա եւ այլն։ Հասկանում եմ, ես դա ինչի՞ց է։ Դե մտածում եմ, որ հայերը մենակ այդ ճանապարհով կարող են ապահով ապրել։ Չէ, ես իմ ասացի իմաստը նա է, որ մեկը մարդը ոնց կես պատկերացում, ինքը իր պատկերացումով մնում է, պետք չի իրան շեղել, պետք չի տանել ուրիշ կողմ։ Մեկ-մեկ լինում է, չէ՞, որ օրինակ ասում են մի քիչ փող է պետք, երբ որ դու հանկարծ այդ պահին ու իրականում քո մոտը տենց ասես, բայց հենց հիմա չեմ կարող, դու ասես, ինքը քեզ ուղակի չի հավատում։ Դե հիմա տենց է, ցավոք սրտի, դա կյանքն է, դա բոլորիս մոտ է տենց։ Ամենադժվար, երբ որ գրպանումը դրամ չկար, ամենածանր օրը հիշում ես։ Կոնկրետ օրը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ տենց օրեր շատ են եղել, մանավանդ երիտասարդ ժամանակ, երբ որ Մոսկվայում կամ Ռուսաստանում որևէ միտեղ էինք լինում, բայց փրկում էր, գիտես ինչ է փրկում էր, երբ որ դու հասկանում ես, որ դու մենակ ես, ու փրկում էր այն, որ դու ինչ որ լուծում էիր կարողանում դրա համար գտնել, հա, չգիտեմ, դա հիմա կարելի է երևի արդեն ասել, որ օրինակ ենթադրենք գնում էինք, կարողա նույնիսկ փող չունենայինք, որ պիտի ինչ որ բան առնեինք ուտեինք, ջահել 18-19 տարեկան տղաներ էինք, մեկը կրպակի աշխատողին խոսացնում էր, մեկս ինչ որ մի հատ սնիկերս էր տանում, բաժանում էինք մի քանի մասը, բայց այդ այնքան քաղցր օրեր էր, որ նույնիսկ կարող այն ժամանակ, որ դու կրպանդ շատ փող կա, այդ չի կարա փոխարինի այն օրերը։ Դա այնքան ջերմությամբ ու կարոտով ես դա սկսում։ Դե իրոք, որտեվ իմ մոտ տենց է, իրոք ջերմություն է, որտեվ մենք որ նստում ենք տղաներով խոսում ենք, երևի մենք երբեք չենք հիշել այն ժամանակահատվածը, որ գնացել ենք որևէ միտեր ծախսել ենք շատ գումար։ Մենք հիշում ենք այն ժամանակահատվածը, երբ որ չենք ունեցել ծախսելու ոչինչ, շատ քաղցրա ու кайֆա։ Իսկ այդ կավենի տարիների ի՞նչն էս ամենաշատը կարոտ։ Օ, ախր չկա է մի բան, ես այդտեղ բան չկա, որ չեմ կարոտը, այսինքն ես կարոտել եմ ամեն ինչ։ Գիտես, մի հատ շատ տարօրինակ տարիներ էր Հայաստանում, կհիշես 90-ականներին ոչինչ չկար։ Մենք ձեզնով էինք ուրախանում։ Եվ գիտես, այդ տարիներին, երբ որ դու Հայաստանից դուրս ես գալիս, երբ որ դու Հայաստանից դուրս ես գալիս, առանց հասկանալու ուր ես գնում, ինչի համար ես գնում, ինչ ես անում, ինչ ես անում, ու մի կարևոր բան կար, որ այդ ժամանակ մեզ չէր հետաքրքրում ռեալ գումարը, այսինքն հիմա մեկ-մեկ լինում է, չէ՞, որ ծրագիր ես անում կամ բան ես անում, հրավիրում ես դերասանի, գալիս է մի հատ ինչ-որ դերասան, որը կյանքում առաջի անգամ պետք է հայտնվի այդտեղ, իր առաջի հարցը իսկ վարձը ինչքան է կամ իմ վճարը ինչքան է, ես որ ես մի քիչ հետ եմ գնում, մեր ժամանակ, երբ որ մեզ տանում էին հանրային հեռուստատեսություն ու հանկարծ ասում էին, «Էս պրովուլկեն վերցրու, տար մցրու այն շտեպսելի մեջ»։ Դա մեր համար, գիտես ոնց որ մեզ ինչ վստահացնում էին, չգիտեմ, չեմ կարող ես բացատրեմ, դու ինչ եռանդով ու ինչ պատասխանատվությամբ էիր այդ անում, որովհետև դա քեզ վստահել են,
այն մեր մոտ այդ ժամանակ հենց այդ էր, որ մենք ունենք ուղղակի նպատակ որևէ մի բանի հասնելու, հետո կարող է ինքը դարձավ բիզնես, կարող է դարձավ փողի աղբյուր, բայց սկզբից դա հաստատ ոչ մեկիս մոտ չի եղել։ Ու ինձ թվում է դա շշմել, մենակ այդ դեպքում ու մարդ հասնում մեծ հաջողություն։ Ես համաձայն եմ, մեկ էլ այդ մեր տղաների ընդհանուր այդ համախմբվածությունը, որովհետև տենց չկար դու սա ես անում, ես սա եմ անում, ինչ ես դու սա շատ անում, ես սա քիչ եմ անում։ Այն օրը շատ հետաքրքիր մի դեպք, օրինակ մեկը ինձ հարցրեց, տղաներից մեկը ինձ հարցրեց, իսկ հիշես, ասում է, ես ինչ նախադասությունը կավենի ժամանակ կամ ես ինչ կատակ, ով էր գրել, անկեղ չեմ հիշում, որովհետև այն ժամանակ այնքան մեկ էր դա, ովա գրել, կարևորը, որ դա անում էր ու դա հաղթում էր ամբողջ թիմը, թե ով էր գրել, ով չէր գրել, դա արդեն երկրորդական, հազարերորդական հարց էր։ Մենք, այ երբ որ դու խաղում ես ռեալ աուդիտորիայի առջև, այսինքն կենթանի հանդիսատես ունես, որը որ ամեն շշուկիտ կարող է ուրիշ կերպով արձագանքի ամեն հումորի, դու այդ ծափերը, դա մի ֆանտաստիկ մի բան է, որը որ կախվածությունը առաջացնում, ու դու առանց դրա չես կարող, դա թթվածնի պես մի բան է դառնում։ Դու դա ստացել ես, հատկապես կավենի տարիներին, ես հիշում եմ, մենք ոնց էինք ձեզ երկրպագում, ոնց էինք սպասում, որ դուք հանկարծ մի ամիս դուք գալիս եք, ու ես շատ լավ հիշում եմ, մենք գալիս էինք այդ օպերայի շրջակայքում, ման էինք գալիս, որտեղ դուք գալիս էիք ու գնում էիք այն սրճարանն էիք նստում, այն VIP զոնան, ու մենք աստվածին 10 անգամ գնում գալիս էինք, որ ձեզ նայենք, ու իսկապես դուք մեր հերոսներն էիք, ու երբ որ դուք ելույթ էիք ունենում, այդ մեր խանդավառությունը, այդ ակնածանքը, որ մենք ապրում էինք ձեզ տեսնելով, այդ շշմելու միած զգացողություն էր։ Այ որ ասացի դու կարոտ ունես, հիմա մոնոների ժամանակ դու կրկին կենթանի հանդիսատեսի առջև ես ելույթ ունենում, կա այդ նույն զգացողությունն է։ Տես, ես ընթացքում, Քնարիկ ջան, ինձ մոտ դա չբացակայեց կյանքում, այսինքն ես չունեցա երկար դաթար, որովհետև այդ ընթացքում եղան, չգիտեմ, նախագծեր կային, որոնցով մենք գնում ենք շրջակայության, օրինակ Երևանը, ֆուլ հաուսը, ես դա քաղում եի, ես դա ստանում եի, որովհետև հետաքրքիր բան, դու երբ որ ամբողջ կյանքում թիմային խաղացող ես լինում, երբ որ դու որոշում ես մոնո անես, դա մի փոքր ինձ վախենալու է թվում, օրինակ իմ համար դա գիտես ինչ էր, ես դողում էի, որովհետև ես հասկանում էի, որ ես լուրջ հաստատ պետքա, ու ես երկար ժամանակ ուղղակի չէի էլ փորձում դա անել, որտեղ այդ վախը, այդ մտով որ մենակ դու բեմի վրա նույն հանդիսատեսը, բայց սա մենակ քեզ են նայում, մեկը հայացք ուրիշ կողմ չի թեքում, որ այդ ընթացքում դու միած ես ինչ անես, կարողացա, ստացվեց, չգիտեմ, ինձ մոտ ես համենայն դեպս ես ինքս ինձ հաղթեցի, չգիտեմ ինչ ստացվեց, ոնց եղավ, բայց ելնելով մարդկանց արձագանքից դահլիճում, ես հասկանում եմ, որ երբ որ ես իրանց այդ անկեղծ եմ, իրանք էլ ինձ այդ են անկեղծ, և այդ անկեղծությունը, այն որ երեկոյան վերջանում եմ մոնո ներկայացումը, դու գնում ես քնելու, մի երկու ժամ, հլը դու տենց պարկած, տես տպավորություններով սկսում ես ապրել, շատ կայֆ է, շատ, ու գիտես հետաքրքիրը որն է, որ չէի մտածում, որ իրան կարող է սենց երկար անեմ, հա, որովհետև արդեն 5 ներկայացում ունեցել եմ Երևանում, հիմա հոկտեմբերի 2-ին կլինի 6-րդը, ունեմ շրջաններում, Գյումրիում, Վանաձորում և Կապանում, և այդ ամեն ինչից դուրս ստացվեց, որ հրավիրեցին Եվրոպա, այսինքն ինձ մոտ այդ հաճույքը սենց հլը որ տենց ձգվում է, ինչ է, շատ կայֆ է։ Իս Եվրոպայի տուրի օրերը արդեն պարզ են, թե նոյեմբերի 15-ից է սկսվում Իսպանիայից և վերջանում է դեկտեմբերի 1-ին Լիոնում, Ֆրանսիա, Գերմանիա, Բելգիա, Իսպանիա։ Գիտես, ինձ հետաքրքիր է, դու ինձ հետ նաև ասոցացում ես, երբ որ ասում ես Երևանյան կոլորիտ, Երևանյան ջերմություն, ճիշտ է, դուք դրսում եք, չէ՞, Ռուսաստանում եք ելույթ ունում գալիս, բայց դու ինձ համար այդ Երևանյան շունչն ես նաև ասոցացվում, ու կապ չունի, որ դու հիմա Միացյալ Նահանգներում ես ապրում։ Ընդհանրապես կապ չունի, որովհետև ես երբեք չեմ պատկերացնում միջև այսօր, իմ մոտ գիտես ինչ տպավորություն, որ սուղակի ինչ-որ այն ժամանակվա պես մի քիչ երկար ժամանակով դուրս եմ եկել դուրս, որովհետև երբ որ ես գալիս եմ, ինձ որ հարց են տալիս Երևանից, ասում եմ դուք սխալ մարդու եք այդ հարցը տալիս, որովհետև ես ձեզ չեմ կարա պատմեմ Երևանից որպես տուրիստ, ես տուրիստ չեմ, ես գալիս եմ Երևան, հաջորդ օրվանից անցնում եմ մի գործի, մյուս օր այն, մյուս գործի, ինձ համար
հակահավատաս բան չի փոխվում։ Այսինքն իմ Երևանը մը կարող է ուրիշ տեղ քնում, բայց ամենայն դեպս ցերեկները ստեղ եմ ինձ։ Գիտես, օրաբար ասում եմ, ամենադժվար բանը դա հաջողությանը դիմանալն է, չէ՞, գալիս է այդ ալիքը, երբ որ անկախ մեզնից մենք դառնում ենք մի քիչ ուրիշ, մի քիչ օթերով։ Քեզ հետ դա եղել է։ Չեմ խափի, որ չի եղել, բայց համենայն դեպս երիտասարդ ժամանակ, երբ որ դες մեկը չկա, որ քեզ նոնոնո ասի, հա, կարող է ինչ-որ ժամանակը շրջան եղել է, բայց փառք Աստծուն, որ մեր ամբողջ տղաների մեջ չկար որևէ մեկը, որը մնաց դրա տակ, որի մոտ դա երկար ծկվեց։ Երևի իրար օգնեցինք եւ դա հաղթահարեցինք, հետո հասկանում ենք, որ լավ, ում հանդեպ դու տենց անես, կամ ինչի հանդեպ դու տենց անես։ Մի խոսքով, մեր մոտ եթե դա եղել է, դա այնքան կարճ է եղել, չես պատկերացնում։ Բայց այդ առաջ է այսպես բումը, որ եղել է, ինքը պարզ է, մի քիչ կշարժի քեզ, ոնց էլ լինի։ Գիտես, ամենաթոփային սիտքոմերը դա խոշնորհիվ են էկրանին հայտնվում։ Դու ոնց ես կարողանում այդ զարկերակը զգաս։ Ես շատ ես նայեմ դասում ինչա կատարում, այդ չգիտեմ ոնց է դա տեղի ունենում։ Տես, երկար էլի քննարկումներից հետո է, ինչ որ մենք էս այդ խոսում ենք, մենք այնքան հետաքրքիր է, որ հարազատ մարդիկ էլի մեկ-մեկ հարց են տալիս, որ օրինակ ոնց եղա, որ տենց եղա։ Չգիտեմ։ Չունեմ մեխանիզմ, չունեմ գծագիր, չունեմ սխեմա։ Երևի ամեն ինչ հիմնված է ինտուիցիայի վրա, ուրիշ ոչ մի բան է։ Հիմա որ ինձ ասեն, օրինակ, full house-ի հաջողությունը, որն է, չգիտեմ։ Հիմա եթե մենք ես ու դու քանդենք full house-ը նույն սխեմայով անենք մյուսները, չի լինում այդպես, որովհետև ամեն ինչ ինձ համար կապ ունի, հա, կապ ունի, որ ժամանակահատվածում ես դու անում, մարդկանց տրամադրությունը ոնց է, եղանակը, այսինքն ինձ թվում է ամեն ինչը կապ ունի որևէ մի բան ստացվելու համար։ Օրինակ Հենրիկ Մալյանը միշտ ասում էր, որ պետքա բեմում իրա շատ սիրեք, դա երևում է։ Օքեյ։ Դա էկրանում էլ է շատ կարևոր, այդ թիմը, որ իրա շատ սիրեն։ Իհարկե, երբ որ դու գալիս ես ուղղակի գործի, դա հանդիսատեսը զգում է, բայց դա էլ չի որոշիչը, հասկանում ես, դա կարող է լինի ինչ-որ կոմպոնենտներից մեկը։ Մի ընկեր ունենք, հայրը օթաչու է, երբ որ երկար հարցեր ես տալի, չի ասում, օրինակ, այ ինչի է, որ ինքնաթիռը ընկնում է, ասում է, չի կարա ինքնաթիռը ընկնի որևէ մի պատճառով, պետք է մի 6 հատ խնդիր մի կետում համընկնի, նոր այդ ինքնաթիռը կընկնի, թե չէ մի պրոբլեմից դա չի ընկնում։ Նույնը այս վիճակն է, որ չեմ կարա ինչ-որ մի բան առանձնացնեմ, սցենարը լավն է, դերասանները լավն են, եսիմինչը լավն է, եսիմինչը չէ, չկա տես բան։ Այն մյուսին էլ լավը, բայց այն մյուսը ինչի տենց չի։ Այն դրամը տենց շուշ մաներ բաներ։ Երբեմն գիտես ինչի, որտեվ երբեմն ամես շատ լավ դերասաններ անդրված, շատ որակով է նկարահանում, բայց այն մյուսը, որը որ այդքան աշխատված չի գուցե, շատ ավելի պոպուլյար է դառնում։ Դե, այստեղ մի քիչ երևի նաև կա ժամանակի եւ տվյալ ժամանակահատվածի պահանջը, այսինքն ինչա ուզում հանդիսատեսը։ Նաեւ պետքա, չգիտեմ, մի քիչ ուսումնասիրել կողքի ինչ կա, ինչ չկա, հա, եթե դու հասկանում ես մի բանը շատ է, պեչի դու էլ դա անես անպայման, մի փոքր ուրիշ բան արա։ Չգիտեմ, տենց կոնկրետ նաուկա, երկու անգամ երկու չի, ես ամեն ինչը որ հաստատ գիմանակ պատասխանը ոնց է։ Իսկ երբ որ մենք ունենում ենք ներշնչանք, մոտիվացիան, դե քեզ համար առաջնահերթ պրոդյուսինգ անելն է, թե խաղալն է, էկրանում երևալը, նկարահանման պրոցեսում լինելը։ Ասեմ, ավելի էլի կապված է ժամանակահատվածի հետ։ Օրինակ, երբ որ full house-ը ես անում եմ, իմ մոտ հենց այն ժամանակահատվածներ, որ ես ոչ միտեղ չի ուզում երևալ, ու ուզում եի մենակ դա անեի, ու տենց էլ եղավ մոտ 3 տարի, երեք եթերաշրջան ընդհանրապես չերևացի։ Չգիտեմ, նայած այդ ժամանակ դու ինչ ներքուստ ինչ ես զգում, ինչ ես ուզում, հոգնել եմ, չեմ հոգնե։ Օրինակ, հենց հիմա ուզում եմ էլ չնկարվեմ ոչ միտեղ։ Այս էտապը։ Օրինակ, հենց այսօր։ Տխրում եմ, մի հաստատեմ։ Բայց օրինակ, տես, չգիտեմ, ուզում եմ մոնո խաղամ։ Կարող է վաղը հակառակը ինձ մոտ լինի, դրա համար դες չեմ կարող հասկանալ ինչա կատա։ Իսկ ավելի մոնոյի մասին մի քիչ բաց ենք ճակերտները։ Մեն չի վերջը։ Այսինքն մեր ժողովրդի մեջ կա մի բան, նայելով մեր ընկերներին, ովքեր որ գնացին նույն մեր շատ սիրելի Հայկոյին, երբ որ
ինձ թվում էր Հայկոն գիտի, որ բոլորը իրան շատ են սիրում։ Ինձ թվում է Հայկոն գիտեր, որ ինքը մեզ համար անփոխարինելի է, բայց հետո այդ ամեն ինչը անալիզ անելով հասկանում ես, որ չէ, չգիտեր։ Իհարկե։ Բավական չէր այդ սերը։ Ես քեզ ասեմ, ես ոչ թե գիտեմ, որ նա չգիտեր, ես վստահ եմ, որ նա չգիտեր, որովհետև ես շատ եմ խոսած այդ թեմայով։ Ու մենակ Հայկոյի հետ չէ, Հայկոյի հետ առավել եւս։ Տես, իմ ներկայացումը դրա մասին է հենց։ Չեմ կարա հիմա ես պատմեմ քեզ այդ ամեն ինչը, բայց ոչ թե չեմ ուզում, այլ այտենց ժամանակը չի երկ, այդ կա երկար պատմելու։ Այնս դրա մասին է, որ չգիտեմ, երևի մարդուն, եթե դու իրոք սիրում ես, եթե այդ մարդը իրոք կարևոր մարդ է քեզ համար, քո քաղաքի համար, հանրապետության համար, երկրի համար, ախր մեզանից ոչ մի բան չի հասցնում ժպտալ այդ մարդուն։ Ասել, արտահայտվել։ Շատ քիչ փոքր բաներ է, որ կյանքի ընթացքում դու դա չես տալիս, հետո մարդը մանում է, այնպես վայ, ոյ, այ, բան եւ այլն։ Երբեմն անգամ տեսնում են անհարմար են զգում ցույց տալ, որ ճանաչում են կամ ջերմություն ասել, ջերմ խոսքեր արտահայտել։ Ինձ մի անգամ Մայկոն ասեց, երևի ամիս ու կես առաջ մենք իրար այդ բան ենք, չէ, Մոնտենեգրո ենք հանգստանում ենք, ասեց զգում ես, ասում եմ, մի քիչ քիչ են ինձ սկսես իրեր, ասում եմ, ավելի Հայկոյի։ Հայկո ջան։ Հա, բայց տես, նեշի որ ինքը հնարելա դա, չէ, ինքը ինչ զգացելա, դա պատմում էր, բայց ինքը պիտի դա չասեր։ Մյուսը պիտի դա չասեր, մյուսը պիտի դա չասեր։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ներկայացման ասելիքում մեսիջը, որտեվ շատ կարևոր է մենք ներկայացման խաղում հենց դա, որ ամեն ինչ լինի ժամանակին։ Այո, հիմնական ասելիքը դա է, ու ես քեզ մի բան ասեմ, իմ մոտ ավելի հասունացա, որ ես հենց այս ֆորմատի մեջ պետք անեմ, Հայկոյից հետո, Արոյից հետո, մյուս ընկերոջից հետո, մեր մյուսից, ինքը ավելի, որ այ հիմա է ժամանակը, որ դա պետք ասես, որովհետև մարդիկ քեզ այդ հարցը տալիս են, դե արեք մի քիչ ավելի խորը պատմեմ ու ավելի երկար, ոչ թե այտենց խոսակցության մակարդակի, դրանից հետո որոշեցի, որ չէ, սա հիմա է պետք անել, հա։ Ինչպես ծանոթացար Քրիստիկի հետ։ Շատ պատահական։ Շատ պատահական ծանոթացա Երևանում, եկել էի մի ամսով Երևան Մոսկվայից, որ պիտի վերադառնայի։ Ունենց ստացվեց, որ այդ ծանոթությունը դարձավ պատճառ, որ չվերադարձա, ու երևի 1 տարվա մեջ ամուսնացանք, արագ ամուսնացանք, ու դից մնացինք ապրելու Երևանում, որովհետև կար տարբերակ նաև այդ ժամանակ, ոնց որ եմ մեր շատ տղաների մոտ եղավ, որ մնացին Մոսկվայում, բայց ես ամուսնանալուց հետո արդեն Էլինայի լուրը կար, որ պետք է ծնվեր, ես դες մնացի Երևանում, ինչի համար շատ-շատ ուրախ եմ, որովհետև կյանքում չի կարելի, չէ՞ որ մեկ-մեկ ասում են, հա, բայց որ մնայիր Մոսկվա, հա, ինչ որ բան կարար լիներ ավելի լավ Մոսկվա մնալու դեպքում, ինչ որ լիքը բան կարար լիներ ավելի վատ, իսկ ես մտածում եմ նայած, որ ոնց աստված ուզում է, ոնց կամենում է, տենց էլ քո կյանքը շարունակվում է։ Ուրեմն դա է իմը։ Ինչի՞ է ափսոս։ Ինչի՞ համար, որ ափսոս եմ, ի՞նչ է փոխվելու, կամ որ չափսոս եմ, ի՞նչ է փոխվելու։ Փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է։ Բայց դուք այդ ժամանակ աստղեր էիք, Քրիսիկը որ քեզ տեսավ, միանգամից ճանաչեց։ Ինքը ինձանից բավականի տարիքով փոքր էր։ 10 տարվա տարբերություն։ Դա իմիջալոց իրանել լիքը մարդ, լիքը բաներ էր գնում պատմում, տենց վայ, գիտես, հա, այսպես բան եւ այլն։ Բայց ինչը ես հասկանում եմ, որ իր համար շատ դժվար կարա լինի, բայց ես էլ այդպես փորձում եի նենց անել, որ ինքը մաքսիմալ քիչ ունենա այդ դիսկոմֆորտը։ Ինքը գեղեցկու է, հիմալա գեղեցկուի։ Ստացվի։ Ես հիշում եմ, որ ոնց ենք իմիջ։ Անկեր։ Ու հիմա էլ որ իրան նայում ես, ես չեմ զգում, որ այդ տարիները կան, չգիտեմ, ինձ թվում է ինքը նույնն է ամենաթիվը։ Իրամոտ այտենց շատ է, այտենց հիմա արդեն աղջիկս, որ մեծացել է, իրան 22 քույրիկ։ Քույրիկներ լինեն, այո։ Միջալոց, գիտես, քո ընտանիքը այն քիչ ընտանիքներից է, որ այսօր մեկ-մեկ ասում են, չէ՞, ամուսնական եւ այլն կյանքը, ամուսնությունը, արդեն հետնահանջ ապրեմ, արդիկ ուզում են մենակ ապրել, ամուսնությունը մտածում են հիմարությունը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այ ինձ թվում է, ձեր ընտանիքին նայելով մարդիկ մոտիվացվում են, որտեվ շատ քիչ կան տենց սիրուն ընտանիքներ, այն էլ ընտանիք, որին բոլորը ճանաչում են, հետո սկսում են հերթով սկզբից քեզ էինք հետևում, հիմա աղջիկատ ենք հետևում, սկզբից ինձ էին քննադատում, հետո մենք հարազատ մարդիկ չէ։ Ես ասեմ մի բան, շատ կարևոր, օրինակ ես այդ լոգիկային երբեք
կողմնակից չեմ եղել, որ մենակ, ես նույնիսկ մենակ հիմա, որ ասեմ գնա մենակ երկորով ծաղկած, որ ինֆարկտ կստանամ երկորվա մեջ, դա իմը չի, օրինակ, չգիտեմ, մարդուց է գալիք, նարի, մի քիչ տենց հստակ բան չի էլի, որ անպայման պետք է մարդ մենակ մնա, լավ, ինչ համուսնանամ, կամ որ մեկ-մեկ հիմա կար մի 40 տարեկան աղջիկ չես համուսնան, է դա լավ, սենց լավ, հա, հասկացան, ի՞նչ նա դրա լավ, բայց ինչ գիտես, որ նա պատը չէ, փոքս է, մի խոսքով չէ, ես մի քիչ հիմա տենց շատ եմ կարևորում այդ փաստը, երեխեքս է մեծացել են, երեխեքս դարձել են ընկեր, ու ամեն անգամ են, որ գիտես, օր-օրի առավոտյան արտանում ես, երեխեքը քո հետ խոսում են, հասկացար, որ մի օր է մեծացան ես երեխեքը, ու անես բաներից են սկսում խոսալ հետդ, որ մի քիչ լարվում ես նույնիսկ, լուրջ, հա, դու ես ինձ արծը տալի, ինձ շատ լավ է։ Գիտես, այս սովորաբար ասում են 5 տարին մեկ մեր հարաբերությունները տրանսֆորմացիա են ենթարկում։ Դուք Քրիսիկի հետ բավականի երկար միասին եք։ Արդեն 22 տարի է։ Այ ոնց եք պահում այդ հարաբերությունների այդ ուղիղ ասեմ, հա, նույն կայծը, նույն կիրքը, ոնց է պետք անել, որ այդ հարաբերությունները ժամանակ առ ժամանակ թարմ շունչ ապրեն։ Տես, երբ որ ոչ մեկ ընտանիքում իմ կարծիքով ընտանիքի միակ պահանջն է, որ քո ընտանիքը մնա ընտանիք, այլ ոչ թե ինչ-որ, չգիտեմ, նյութական, կամ վայ այն մարդը սա է, ունի, ես սա չունեմ, կամ այն մարդը գնաց ստեղ, ես չգնացի ստեղ։ Երբ որ նման խոսակցություններ ընտանիքում չի լինում, ու բոլորը, գիտես, ոնց որ աշխատում են, այտես թիմային աշխատանք էին ասում, ինչով է տարբերվում։ Այսինքն բոլորս ունենք մի նպատակ, հա, ապրել կյանքը, ապրել լավ կյանքը, մաքսիմալ ինչքան հնարավոր է այս երեխեքին հասցնել իրանց նպատակին, բայց միաժամանակ ոչ թե դու ամեն ինչի զրկվես այդ երեխեքին հասցնես որևէ նպատակի, չէ, երեխեքը հասցնել իրանց նպատակին, դու էլ քո կյանքը շարունակես որոշակի չափով վայելել, ինչքան հնարավոր է, այսօր կարող է քիչ է դա, բայց վաղը կարող է այնքան շատ լինի, որ ես դու քրիստիկի հետ վիճում եք, իհարկե, ով ավելի բարձր գորում, կհավատաս, որ երևի շատ նախ ինքը չի գոռում, ես էլ չեմ գոռում, կարող որ շատ հազվադեպ լինի, որ ես գոռա, շատ հազվադեպ։ Իսկ երբ որ Քրիստիկը լացա լինում, դու զանգերը ցածաս, դա էլ է քիչ եղել, դա էլ է կյանքում շատ-շատ քիչ եղել, այսինքն քիչ եմ տվել առիթ լացելու։ Իսկ դուք նմանվել եք իրար։ Հա, հա, ավելի շուտ ինքը ինձ, որովհետև ես, երբ որ ամուսնանում էինք, արդեն հիմա նենց է ստացվել, որ ինքը Քրիստիկի իմ հետ ավելի երկար ապրում, քան ապրել իրանց տանը, դրա համար մի քիչ երևի իրա ինձ նմանվել է ավելի տենց ճիշտ էր, ոչ թե ես ավելի ճիշտ եմ ապրում, քան ինքը, այլ դա կարեմ ասեմ մի քիչ ավելի, չգիտեմ, կյանքի փորձ, մի քիչ ավելի ես իմ ինչ։ Ինքն է քեզ մոտիվացնում։ Հա, գիտես, օրինակ ես իր հետ անձամբ այդպես շփում չեմ ունեցել, բայց ինձ տպավորությունս, որ ինքը այնքան մեղմ, այնքան քնքուշ, այնքան կանացի, քո մեջքի հետևում քեզ միշտ այսպես աննկատ, բայց միշտ շատ մեղմ, շատ ճիշտ եմ նկատել ես, որ ինքը օրինակ ես միշտ մտածում եմ, օրինակ չի կարա կոնֆլիկտը լինի, որևէ կոնֆլիկտ լինի իր պատճառով, որտեվ ինքը կոնֆլիկտային մարդ չի։ Ես չեմ սիրում կոնֆլիկտային մարդ, այսինքն ինձ համար կոնֆլիկտային մարդը մի քիչ պրոբլեմատիկ է, որովհետև կոնֆլիկտային մարդը յուրաքանչյուր մարդուից կարա կոնֆլիկտ սարքի, իսկ մեկ-մեկ դու լինում ա, չէ՞, որ մանավանդ մեր գործի մեջ, երբ որ տենց այդ գժանոցից էմոցիոնալ, չգիտեմ, ինչ-որ տխուր ես, բան, գնում ես տուն, այդ հանգստությունը քեզ պետք է, ոչ թե մի հատ էլ տես տունը տենց ականջիդ նստենել։ Իսկ իրավոր հատկանիշներն ա, բացի այդ մեղմությունը, որ դու այդ քեզ ուղագի թթվածնի պես չի հերիքի։ Այտես, ես այսօր շատ եմ կարևորում նաև իր հարաբերությունները երեխեքի հետ, որտև եթե ես ընկեր եմ, ինքը քույրիկ է։ Այսինքն երեխեքի համար խիստը դու ես մեկատանը։ Հա, որովհետև երեխեքի համար ինքը իրանցից մեկն է, այ ռեալը տենց է, մեկ-մեկ նույնիսկ երեխեքը շփոթվում են Քրիստիկի հետ, խոսում են նենց, ոնց որ կխոսան իրանց ընկերուհու հետ։ Հա, մեկ-մեկ դրանից մի քիչ ներվայնանում ես, ջղայնանում ես, բայց հետո հասկանում ես, որ ինքը պահիտակ է ստացվում, ու այդ սահմանը, որը որ թույլ է տվել, որ դրան հասնի, այդ շատ լավ է,
շատ լավ է, որ իրանք կարողանում են իրար հետ այդպես շփվել։ Բայց դա շշմելու է, որտեղ իրենք կարող են միշտ իրան վստահել։ Իհարկե, տենց էլ կա։ Երբեմն լինում է, չէ՞, որ մենք վախենք ինչ-որ բան մեր ծնողին ասել, որտեղ դա մեզ համար։ Այո, աղջիկը օրնակ տենց էլ եղա, օրնակ իր առաջին, որ սիրահարվել էր, առաջինը բնականաբար ինչ չէր ասել, գնացել իր մամային էր ասել։ Նոր իր մաման զանգել էր ինձ հերվից, տենց նախապատրաստում էր ինչա լինելու։ Իսկ կար այդ պապայի խանդը։ Վայ։ Ոնց հոգ քո։ Ես կամ չեմ բաց, շատ վախենալու բան է։ Չեմ կարա պատմեմ ինչ, այդ ինչ էր։ Իսկան ես չէի ջիրի երկու օր չքնեցի։ Տենց իմեջ տենց շուտ սախառնվեց իրար, դու գիտես, այն որ պարկած նայում ես ու ուզում ես հասկանաս էս, բայց հաստում էր ինձ այդ կամ բանը, որ ես ինչի տենց եղա։ Իհարկե, երբ որ մի քիչ հետ է զգալի այդ թեթև շոկային եւ ստրեսային իրավիճակից, հասկանում ես, որ պարկասու ուրենց սենց է, պարկասու որ այդ աղջիկը սիրարվել է մի հատ տղայի, ու ես միշտ մտածում եմ, էլի որ ինձ ասում են այդ հարցը, որ իսկ ով է այդ տղեն, իսկ ով է ես, այո, շատ գիտեմ ով է, կամ ձեզ ինչ ով է, կամ ինչ կապ ունի ով է, ամենակարևորը, որովհետև իմ համար կա մի հատ բան, որ իրանք իրար այնքան նման են, ու իրանք իրար այնքան են սիրում, որ նույնիսկ ես մեկ-մեկ այդ քանակից ներվայնանում եմ։ Դու չեք չի լինում տենց։ Իսկ քեզ հետ նմանություն կա, որտեղ մենք միշտ ուզում ենք տղայի, ահա, այ չեմ կարող ասել, նո կհավատաս, որ ելը դրան չեմ ասել, այդտեղ չեմ խորացել իրեն դիզնոնը։ Մենք այ ձեր տանը ով է ծախսում, ով է խնայում։ Ես եմ խնայում։ Հիմա արդեն խնայումը մի քիչ հարաբերական ասած, նա խնայելը, գիտես, իրանք այնքան, օրինակ Քրիստիկը այնքան այդ առումով հանգիստ է, որ ինքը նույնիսկ կհավատաս, որ հիմա եթե դու իրան հարցնես, օրինակ, ինչքան է ձեր տան լույսի փողը, ինքը չգիտի։ Ինքը ուղղակի չգիտի։ Կամ ես իմ ինչ ոչ իման չգիտի այդ առումով, որովհետև ինքը ասում է, որ դես որ ասում դու որ կաս, ես ասում եմ վստահ եմ, որ դու ժամանակին կտաս, ես կանես, այնքան ես ու ես դրանով հանգիստ եմ, այդ ինչքան է այդ որ երեխաներս միջև ինչ որ ժամանակ փոքրերը մանավանդ իրանք որ գալիս մեն պապա պիչ փող կտաս, որ դու իրան փողը տալիս էիր, ինքը երբեք այդ փողը չէր պահում, այսինքն ինչ տայր, ինքը այդքանը կծախսեր։ Նույն օրը կծախսեր։ Դա տևեց միջև այն ժամանակը, երբ որ իրանք ցանկություն հայտնեցին աշխատել։ Հենց իրանք սկսեցին աշխատել, իրանց աշխատած փողը, որը ինքը հասկացավ այդ գումարը ինչքան դժվար է վաստակելը, հիմա իրանք չես պատկերացնում ոնց են իրանք իրանց գումարները տնորինում։ Այս մեկը ստեղ սпасի սասենց, սա ես իմ ինչ անեմ բան անեմ։ Շատ հետաքրքիր բան է, շատ հետաքրքիր զգացողություն է, որ արդեն տարուց ավել են նրանք ինձ նույնիսկ փող չեն ուզում։ Ինչ հաճելի է։ Հա, ես հարցը ես հասկանում եմ, որ այստեղ քեզանից ուզել է։ Բացարձակ, նույնիսկ ես կա գալիս եմ տղաս, հա, որոշեց, որ ինքը 16 տարեկան է, ինքը պետք է ավտո ունենա։ Ինքը որոշեց, ինքը գնաց, ինքը ավտոն առավ, ինքը բերեց, ինքը քշում է իր ավտոն, բայց երբ որ այնտեղ մի քիչ ուրիշ համակարգ է, որ ասում եմ առավ, ոչ թե տարա։ Հա։ Ես հիմա որ ասում եմ կլինի մի մասը փողի, ես փոցեմ չի թողում։ Ասում եմ, չէ, դա հիմա ես կարողանամ։ Այ դու ասացիր, որ Քրիստիկը տեղյակ չի ձեր կոմունալ ծախսերից։ Ես էլ տեղյակ չեմ։ Բայց երբ որ դու սկսում ես վաստակել, մի քիչ շատ վաստակել, կամ այսպես դժվար վաստակել, կամ հեշտ չէ, ոչ մեկս հեշտ չենք վաստակում։ Այսօր Հայաստանում իսկ ոչ մեկ հեշտ չի վաստակում։ Ոչ մի տեղ հեշտ չեն վաստակում, իմջալուց այդ Ամերիկայի հեշտ վաստակելը դա միֆ եւ լեգենդ է։ Ես սկսեցի գնահատել։ Գնահատել դրամա, գնահատել մեր ծախսերը, հիմա ուզում եմ ասել, որ շնորհակալ եմ դրա համար նաեւ մեր գործընկերոջի Իտալ Սոլարին, որովհետեւ մենք ունենք հրաշալի գործընկեր, որը որ հիմա ունի հիանալի առաջարկ։
Ինքը առաջարկում է 0% տոկոսադրույքով եւ 0% կանխավճարով ձեռք բերել արևային կայան, այսինքն դադարել հոսանքի համար վճարելուց։ Ես ունեմ տանը դրած։ Իսկապես։ Իսկ ես ուզում եմ, մերը սեփական չի, բայց գիտեմ, որ նաեւ շենքերում կարող ես տեղադրել, ու ասում եմ, երբ որ դու այդ արևային կայանը ձեռքես բերում ապարիկով, ստացվում է, որ այսպես միայն մայր գումարի համար է, չէ՞, վճարում։ Անկամ այդ մայր գումարը, որը որ դու ամեն ամիս վճարում ես, 40%-ով այդ գումարը շատ ավելի քիչ է կազմում, քան երբ որ դու մինչ այդ ամեն ամիս վճարում ես քո հոսանքի դիմ։ Դիմոթենս տենց է։ Շշմելու է։ Շնորհակալություն որտեղ է։ Ուզում եմ ասել շնորհակալություն սիրելի Իտալսոլար 8128 զանգահարեք եւ Իտալսոլարի մասնագետները հմուտ Մարիամաս ընկերպով ձեզ կբացատրեն, ձեր նախագծով կհաշվարկեն եւ բոլոր մանուկները ձեզ սիրով կմատուցեն։ 8128 Իտալսոլար։ Ինչ ես սովորել քո երեխաներից։ Օ, շատ բան։ Շատ, անկեղծ շատ բան։ Նախ ես այն ծնողներից չեմ, որ այ մեր ժամանակը բան դրանից չի։ Այսինքն երևի դա նրանից է գալի, քնարիք, երբ որ դու աշխատում ես երիտասարդների հետ, իսկ ես իմ բոլոր պրոյեկտներում աշխատում եմ երիտասարդների հետ, եւ երբ որ ես իրենց չհասկանամ, իմ ոչ մի գործ հաջողություն չի ունենա։ Դրա համար սովորել եմ ինձ լսել։ Ամենակարևորը լսես, հասկանաս, որովհետեւ եթե նույնիսկ այդ մարդը ասում է մի հատ բան, որը այդ պահին քո ուղեղին չի նստում, այդ չի նշանակում, ինքը սխալ է ասում։ Կամ շատ բան կա, որ իրանք այսօր շատ ավելի ճիշտ են անում, քան մենք ժամանակին դա արել ենք։ Դրա համար յուրաքանչյուր բան ես երեխեքին լսում եմ, կարող է տեղում չեմ ասում, որ տենց բան չլինի, բայց հետո գնում, հետո անալիզ եմ անում, հասկանում եմ իր ասածի իմաստը։ Կոնկրետ չեմ կարող մատնանշեմ, բայց այնքան եմ սիրում լսել իրանց։ Ու մենակ իրանց չէ, յուրաքանչյուր այդ տարիքի երեխաների, չգիտեմ, տղաների, տղաս ընկերների հետ գալիս է կամ աղջիկս գալիս է ընկերուիների հետ, կարող է գնամ նստեմ, լսեմ ուղղակի իրանք ինչ են խոսում։ Չկարո՞ղ չմասնակցեմ, բայց ուղղակի լսեմ։ Իսկ մարդկային հարաբերություններում մենք ունենք մեզ համար չգրված օրենքներ։ Այսինքն, երբ որ մեր ընկերական շփման մեջ ինչ-որ բան մեզ կարող է նեղացնի, ցավեցնի, նշանակում է դա մեզ դեմ է, դեմ ասելով, այսինքն մեր օրենքներին չէր համապատասխանում, դա մեզ ցավեցնում է։ Որոնք են քեզ համար այդ չգրված օրենքները։ Քոնը։ Չգրված օրենքները չէ, երևի վերջին ժամանակաշրջանում ես հասկացել եմ մի շատ կարևոր բան։ Դու ծանր ես ստանում յուրաքանչյուր փաստ, որը կապված է շատ մոտիկ մարդկանց հետ։ Եվ շատ հաճախ մենք չեմ կարող ասեմ ինչ-ինչ պատճառով, ինչ որ մարդկանց չափից ավել քեզ մեզ մոտիկ ենք թողնում։ Ես այս վերջին ժամանակահատվածում սովորել եմ պահել այդ սահմանը, այսինքն ես շատ լավ եմ, կարամ բարև եմ, կարամ համբուրեմ, բայց կա մի հատ կետ, որտեղ դու պետք է կանգնես։ Դրանից առաջ մի արի, որտեվ չգիտեմ հետո ինչ անելու։ Արի իմ այն տարիքը չի, որ հիմա ապրեմ ինչ-որ էմոցիաներ կամ բաներ, ավելովա այդ որոշակի դիստանցիան պահեմ մարդկանց հետ, որ կարողանամ էլ ավելի հանգիստ ապրեմ, որովհետև յուրաքանչյուր փոքրիկ պրոբլեմ կոմեր ստրեսային է լինում։ Համաձայն։ Իմ մոտ հիմա ես վերջերս տենց է, կան մարդիկ, որոնց հետ ես շփվում եմ շատ մոտ, կան շատ մարդիկ, որոնց հետ շփվում եմ, բայց այդ շփումը ունի այդ սահմանը, այո։ Իսկ երբ որ շատ նեղ սրտած ես լինում, շատ վիրավորված ես լինում, ինչ ես անում։ Մենակ եմ մնում։ Կարո՞ղ չխոսամ ոչ մեկի հետ մի երկու ժամ։ Տես, ոչ թե չեմ խոսում, որ ուղղակի այդ ընթացքում ինչ-որ բաներ ես մտածում, որ միջև է չէր մտածը։ Ինչի, երբ, իրոք, ինչ-որ ես հարցեր է, չէ, առաջ գալի, որ դու քո մեջ ուզում ես անալիզ անես։ Չկա մեր մեջ մարդ, օրինակ ես համոզվել եմ, որ չկա մարդ, որը սխալ չի գործում, յուրաքանչյուրը սխալ գործում ենք, բայց երբ որ դու կարողանաս ամենաառաջինը ինքդ հասկանաս քո սխալը ու կարողանաս ներսում չպահել քո ոչ մի պրոբլեմ, մեր մոտ ոչ մի պրոբլեմ ոչ մեկի չի լինի։ Այն չեմ ուզում եւ խորհուրդ եմ տալի միշտ մարդկանց, թե լինի ընկերական շրջապատում, թե լինի գործնական, որ եթե դու ունես, օրինակ, չգիտեմ, անձնակազմում նկարահանման որևէ պրոբլեմ մյուս քո ընկերոջ հետ նկարահանման հարաբերակով, չպայես մեջդ այդ ասա,
մի հատ արի շատ արագ այդ հարցը լուծենք, անցնենք առաջ, որովհետև երբ որ դու չես ասում, իր երկրորդ խնդրը քո մոտ կծիկը ավելի մի արա, տենց որովհետև պայթելու ես մի օր։ Ու տենց է լինում։ Իս դու ինքդ քեզ հետ խոսում ես։ Այ շատ։ Ինչ հարցեր ես քեզ տալիս։ Ոյ, ինքան շատ հարց եմ տալի։ Ա չես պատկերացնում, ամենա իմ հարցերը, որոնք ես ինձ տալիս եմ, կապված է այդ հենց կյանքի դրվագների հետ, ամեն դրվագի հետ։ Հիմնական իմ հարցերը կապված է նրա հետ, թե նախ այդ մենակ հարաբերությունների հետ է կապված, որոշ մարդկանց, որոշ իրավիճակների, կարող է ինձ հետ էլ կապված չլինի ընդհանրապես, հա, կարող է որևէ մի հատ բան տեսած լինեմ, դա իմ մեջ ես որոշակի նստվածք թողած լինի, ես սկսեմ իրանց վերաբերյալ հարցեր տալ ինձ, որ դու ախր դու գոնե չես կարա դու քեզ հարց չտաս, եթե դու քեզ հարց չտվեցիր, ուրեմն դու խաղաղ չես բացարձակ։ Մենք ես ինձ հաճախ հարցնում եք, Նազյան, ի՞նչն է քեզ տխրեցնում։ Գիտես ինչ արում, որտեղ ես հաճախ ինձ բռնում եմ այն մտքի վրա, ես ինչ-որ բանի տխրել եմ։ Ու երբեմն մենք ինչ-որ մի բան, որ մեզ ցավացնում է, այդ բանը մենք ուզում ենք անցնենք, չէ՞, անգիտակցաբար։ Հետո բայց դու զգում ես, որ ինչ-որ մի բան սրտիդ վրա շատ ծանր է։ Հետո սկսում եմ հարցնել, որ պարզաբան եմ, այդ որտեղ եմ նկատել ու ինձ որտեղ է տենց նստված կթողել։ Տես, երբ որ դու սկսում ես այն առաջի իմ ասածը, մարդկանց ինչ որ սահմանից առաջ չգալ, այդ հարցերդ քչանում է։ Որովհետև էլ այդ հարցերը տալու իմաստ ոչ հաճախանի։ Իսկ երբ որ նեղանում ես մտերի մարդկանցից, դու ասում ես իրենց, որ վերջերս այո։ Ավելին ասեմ, վերջերս բացի նրանից, որ նեղանում եմ, ես շատ մարդկանց նաև այդ հարցը տալիս եմ, իսկ որ դու մեկից նեղացել ես, մի հատ կպատմես ինչից ես նեղացել։ Եվ 99% դեպքերում դրան պատասխան չկա, գիտես, ոչ մեկ չգիտի ինչից են նեղանում դիմացինից։ Եվ որ ասես ինչի ես նեղացել, պատի ես իմ։ Ասես ախր ես իմով չես կարա դու մարդուց նեղանաս։ Ուրեմն մանավանդ այդ ինչի մասին մենք խոսում ենք, քնարիկ էլի վերադառնանք մեր հին թեմային, երբ որ մենք ասես շատ պատահական ընկերներ կորցրեցինք, ոչ մեկ չեն մտածում, չէ՞, որ օրինակ այն մարդը այսօր կա վաղը չի լինելու։ Բա վաղը որ չլինի, դու տունը որ պարկես, դու քեզ չես մեղադրելու դրանով, որ այն մարդը երբ որ ողջ էր, դու իրան չհասեցիր այդ։ Դրա համար չի կարելի անիմաստ ուճուր հիմար բաների համար որևէ մեկից ներվանել։ Կամ գոնե հարցը կարող է սխալես, հասկացե, կարող է սխալես պատկերացրե, կարող է սխալես լսե, այդ լսելը բաբշե այդպես մի հատ տարօրինակ թեմա է, չէ՞, որ մարդը ինչ-որ մի բան լսում է ու դա դառնում է իր համար ասենց չափանիշ, ու ինքը այդ լսածով գնում է, չի հարցնում իր առազատ մարդու, ցենց բան եմ լսել, բայց ճիշտ է հասու տա։ Ինքը այդպես դարձնում է իր համար կանոն, ու դա դառնում է այդպես իր բանի իմաստը։ Իսկ առհասարակ դրանից հետո դու արտահայտվում ես մարդկանց, քո մտերիմ մարդկանց բարձրաձայնացում ես, որ շատ ես սիրում։ Հա, որ շատ եմ սիրում։ Ու շատ ես սիրում, որ կարոտում ես, չգիտեմ, էլեմենտար մի բան։ Մենք ես հիմա նկատել եմ, որ ես հաճախ եմ մամայից զանգում։ Ես ամեն օր եմ մամայից հետ կարող 20 անգամ զանգեմ։ Բայց ես անպայման իրեն զանգում եմ, ասում եմ, այնքան շատ եմ քեզ սիրում։ Շատ լավ բան ես անում, ցավոք սրտի, ես չգիտեմ ինչի դալ այդքան էլ շատ չեմ ուզում։ Ես վերջես հիմա դու ուրիշ բան առաջացես, վերջես առաջացել եմ մի հատ բան, որ սկսել եմ մարդկանց ինչ մտածում եմ ասել։ Ահա զգուշացնում եմ, ասում եմ, նայ, եթե դու հիմա ինձ հարց ես տվել, եթե պետք է իմ պատասխանից նեղանաս, ուզում ես չխոսամ, բայց եթե պետք է չնեղանաս, արի ես քեզ ճիշտ ասեմ, ինչ եմ մտածում, դու գիտես, որ իմ ասացի մեջ ոչ մի անձնական կամ չգիտեմ, ոչ մի բան չկա, ես ուղղակի այնիշ մտածում եմ քեզ ասեմ, ասեմ դու հետո հետևություններդ կանես, գիտես ոնց է դա ինձ հետևացնում, անկեղ ավելին քեզ ասեմ, իրանց էլ է հետևացնում, հա, ես օրինակ ինչ եկել եմ Երևան, արդեն շատ մարդու հետ հանդիպել եմ, այնենց համ ես եմ թեթևացած, համ իրանք։ Մենք, քանի որ դու պատրաստում ես երկար տուրերի ու պատրաստում ես շրջագայել քո մոնոներկայացմամբ, ուրեմն մեր սիրելի գործընկեր Ամյո բանկը քեզ համար պատրաստել է հատուկ քեզ համար պրեմիում վիզա քարտ, որպեսզի շրջագայության ընթացքում ինքը դառնա քո ընկերը, եւ այս քարտը տալիս է մի շարք հնարավորություններ։ Հիմա քեզ պատմեմ։ Ուրեմն օդանավականում
արտահերտ գրանցում, այսինքն չես սպասում, որպեսզի ու միայն մեր օթանավականում չէ, այլ մի շարք միջազգային օթանավականներում, ուղեբեռի անվճար փաթեթավորում, բիզնես սրահներից անվճար կարող ես օգտվել։ Եթե մեկնում ես ու վարձակալում ես ավտոմեքենա, ապա այդ ավտոմեքենան, եթե ունես այս պրեմիում վիզա քարտը Ամիոբանկի, կարող ես վարձակալել 35% զեղչով։ Աստված մի արասի, այդ ավտոմեքենան փչանում է, գալիս են քեզ անվճար օգնության։ Եթե դու թրիչքից ուշացել ես, ապա անվճար մեկնում ես նույն ուղությամբ հաջորդ թրիչքով։ Եվ եթե քո թրիչքը ուշացրել են, ապա որոշ ժամանակ անց պարտավոր են, եթե դու ունես այս քարտը, քեզ դրա մի տեսքով կոմպենսացնել։ Իսկ թոմա, որ մի քիչ էլ երկար ասես, կարող է վաղվա գործերս էլ ես քարտը անի, վերջաս հանգիս տունը մնա։ Ինչո՞ս կամ սիրով ես քարտը հանձնում եմ քեզ։ Շատ շնորհակալություն։ Ուզում եմ ամիոյի հետ ճամփորդես։ Մերսի։ Մեծ սիրով։ Ուրեմն խմելու ենք լուսարը։ Ես լցնեմ միջով։ Այո, իրանք շատ անուշահամ գինիներ են։ Իրենք իրենց համով ինձ հմայել են ու ասեմ ինչու եմ իրենց շատ սիրում, բացի այն, որ իրենք հրաշալի գինիներ են, իրենք շատ հաճախ մեր մշակութային տարբեր նախաձեռնությունների կողքին են կանգնում, որը որ մեր երկրի համար ըստի շատ կարևոր է, որպեսզի մեր մշակույթը զարգանա ու մեր մշակույթին միշտ պետք է օգնել ու հրել առաջ ասպիս։ Եվ հիմա մենք խմում ենք կարմիրը, իրենք ունեն նաև ռոզա և սպիտակ տարբերակներ, նաև հնեցված տարբերակը, շատ բազմազան ու շատ շքեղ գինիներ։ Լավ է, որ հավանեցիր դու էլ։ Մենք, քանի որ գինի ենք խմում, սեր, գիրք, նաև խան։ Ինձ նենց հետաքրքիր է, նա Քրիստիկը քեզ խանդում է։ Ինձ թվում է, հաճախ չի ցույց տալիս, բայց խանդում է։ Իսկ քո կարծիքով պետք է ցույց տալ։ Չէ, երևի չափավոր։ Ես օրինակ ամ յուրաքանչյուր բան, եթե չափից ավելը լավ չէ, այն աղի չափը։ Գիտես, ինձ թվում է դու կարող ես հասկանալ, եթե մանավատարտ 22 տարի որևէ մեկը քո կողքնա, նույնիսկ նրա խոսելա ձևից կամ նայելուց կամ չգիտեմ տխրելուց, թե ինքը պայն ինչա զգում, պետք չի դից ամեն ինչը դից բանանել։ Օրինակ իմ աղջիկը նա խանդուտ է շատ։ Իսկ գեղեցկուհի ես նոմենակ իրան պիտի խանդեր։ Գիտես, ինքը խանդուտ է, ես օրինակ օրինակ հաճախ խոսում եմ հետը, որ չի կարող, մի քիչ շատ է, չթուլացնում, իսկ թոմա դա ժամանակի հետ կանցնում։ Այսինքն պետք է խանդը ցույց տալ, բայց շատ քիչ չափաբաժնի։ Ինձ թվում է, հա, ինձ թվում է այնքան ցույց տաս, նախ ինչ որ ժամանակ կգա, որ պետք է չի ցույց տալ, արդեն պարզ է։ Իսկ դու խանդում ես։ Բայց ոնց այդ հետաքրքիր բան կա, որ Քրիստիկի հետ երկար ժամանակ է, դեպի արդեն 20, որ իրար հետ քայլում ենք փողոցում, օրինակ մարդիկ պատահական մարդիկ, որ բարև ձեզ, չէ՞, Քրիստիկը, ով էր։ Ով էր։ Բայց բարի իմաստով, ոչ թե։ Իսկ դու խանդում ես Քրիստիկին։ Նույնն էլ ինձ մոտ։ Նույնն էլ ինձ մոտ, ինքը կլինի, կարողա չեմ ցույց տա, բայց կար ներկուս կլինի։ Չի կարա չլինի, ինչ որ մարդ կա, որ դա խանդ բացարձակ չունի։ Ինձ թվում է, որ շատ կարևոր բան պակասա, որ մենք հարաբերություն ենք խափում։ Առհասարակ չի խանդը։ Հա, դա շատ խնդիր կա ուրեմն այդ լուրջ։ Մարդկային որ տեսակներն են, որ քեզ համար ընդունելի չեն։ Այդ որ հատկանիշներն են։ Օ, շատ, շատ, շատ։ Առաջնա հերթին այդ մարդկային ընկերական դավաճանություն։ Առհասարակ դավաճանություն կապ չունի ինչա կա։ Երբեք չեմ կարա ընդունեմ, երբեք չեմ կարա ներեմ։ Անկեղծ։ Ինչ ուզում ալնի բացի դրանից, կարելի է հասկանալ, կարելի է վերագրել որպես, չգիտեմ, հիմա պահիտակ մարդը շփոթվել է, սխալվել է, բայց դավաճանությունը ինձ թվում է միակ մտածված բանն է, որ մարդը անում։ Որտեղ դա երկար process է, էփել է այդ ամեն ինչը։ Դա պետք է մտածես, որ անես։ Մնացածը դες պահիտակ ստացվող բաներն են, որոնք յուրաքանչյուրս կարող է շփոթվել։ Իսկ մարդուկներին ուշադրություն դարձնում ես, թե չէ հարաբերությունները։ Իհարկե։ Ինջալոց այդ հարցում յուրաքանչյուր, թե խոսքի մեջ, թե խոսալուց, թե տեսնելուց, չգիտեմ դա ինչից է եկել, բայց տեսնում եմ բոլոր մարդուկները, կարող է անցնի ժամանակ, որևէ մեկի հետ մի բան խոսեմ, այդտեղից ինչ որ մի հատ այնպես բան հիշեմ, որ ես զարմանամ, ես ինչի ակրդա հիշեցի հիմա,
այդ շատ մանրուք էր, բայց պարզվում է, որ այդ մանրուքը ես իմ չգիտեմ շատ կարևոր եւ չգիտեմ այդ պահին կարևոր նշանակություն ուներ։ Ինձ թվում է մանրուքներին էլ է պետք ուշադրություն դարձնել, պետք չէ մի քիչ այդպես օթերով ապրել։ Որտեւ այդ մանրուքները երբեմն շատ ճշգրիտ մարդու իսկական կերպարն են քեզ ստանալիս։ Իհարկե, որովհետեւ մարդը մտածում է ինչ խոսա, երբեք մանրուքների վրա ուշադրություն չի դարձնում, բայց մանրուքներից էս կարողանում ձևավորել իր իսկական ասածը։ Ստաբիլություն թե ազատություն։ Ստաբիլություն։ Մտքով թե սրտով։ Սրտով։ Վերջին անգամ երբ ես լաց եղել։ Վերջերս։ Ինչ որ բան է հիշել։ Եթե դա եղել է, այտենց, գիտես, դա ոչ թե այս մենակ մեքենայի մեջ դու կարող ես լաց լինել, դա լաց լինել չի, դա ավելի այտենց ինչ որ բանից շատ խորը ուզվելա։ Ինչ որ էլի կապած հիշողության հետ։ Ինչն է շատ կարոտը։ Կամ ում է շատ կարոտը։ Հորս, շատ շատ։ Գիտես, ու ինչն էլ այս պարագայում կարոտում եմ յուրաքանչյուր բան կապված իր հետ։ Այսինքն իրավիճակ, ընտանեկան ընթրիկ, միգուցե նաև ճղայնանալ, միգուցե նաև խրատել, չգիտեմ, այդ ժամանակահատված է եղել, որ ես շատ շատ ծանր տանամ։ Ստեղ չէին քաղաքում, չէի ժամանակ էլ ամերիկան էինք, Գերմանիա։ Խոսքով։ Բայց հետաքրքիր քեզ նաև մի բան ասեմ, տես, կարող է ես իմ ասացի համար շատ մարդիկ իսկ քննադատեն, բայց ես գիտեի, որ օրս դեպքում դենց է լինելու։ Բայց ես ավելի ծանր տարա այն հետո եղած դեպքերը, որովհետև դրանք նույն հայկոյ մտածում եմ ասում, որովհետև դա նրան բաներ, որ դա չպետք է այդ ժամանակ։ Չտեղավորվում։ Մի խոսքով, արի չխոսակ դից դժվար ծանր բաներից։ Դիտես մեկ-մեկ ինձ թվում է իրենք կան, անկեղծ եմ ասում, ես չեմ պատկերացնում, որ իրենք չկան։ Ես էլ չեմ պատկերացնում։ Ես էլ չեմ պատկերացնում ու մեկ-մեկ մտածում ես, որ ուղղակի հիմա դու մի քիչ հեռու ես ու իրա երկար ժամանակ չես տեսել, ինձ մտած դեպքեր չէ, որ երկար ժամանակ չէ։ Ու մաս վերջին անգամ ասել ես քեզ շատ եմ սիրում։ Ընտանիքում հաճախ ասում եմ, չեմ հիշում կոնկրետ ու մեն ասել, բայց տարբեր կարա երեխաներից ասած լինեմ։ Իսկ երեխաների մեջ խանդ կա քո սիրո նկատմամբ։ Հա, իրանք իրան մեջ։ Դու ես բանի շատ ես ավելի սիրում, բան ես մեկին ավելի շատ ես սիրում դեմ։ Իսկ իրականում սիրում ես։ Իրականում սիրում եմ բոլորին։ Իհարկե Էլինային, Էլինային իրանք հենց այդ է, որ դու քո առաջի աղջիկն ես, դու իրան ավելի շատ ես սիրում։ Չեմ կարա բացատրեմ, ես իրանց երեքին էլ ինչքան շատ եմ սիրում, բայց երեքին է տարբեր ձև, մի քիչ ուրիշ ձև։ Էն մեկին ուրիշ ձև, էն մեկին ուրիշ ձև։ Ամենից մեծ վախը դու որ հաղթահարել ես։ Տես առհասարակ իմ վախերը միշտ կապված է եղել, ոչ թե հաղթահարել եմ, մի քիչ սխալ կնի ասել հաղթահարել եմ։ Ես միշտ վախում եմ առհասարակ կորցնելուց, կապ չունի ինչ ես կորցնում, յուրաքանչյուր բան, երբ որ դու կորցնում ես քո կյանքում, դա կլինի թե մարդկային տեսակետից, թե առհասարակ ինչ որ կկորցնես, թե զգացմունքային, թե ես իմինչ, դա աշխարհի ամենավախենալու բանն է։ Ու ինձ թվում է այդ միակ բանն է, որ դու երբեք չես կարող, դու փորձում ես հաղթահարես, դու փորձում ես կորցնես, բայց դա միակ բանն է, որ յուրաքանչյուր մարդու մեջ կա, ինչքան էլ դու ուժեղ ես, այդ պայն ասես, դա չէ, ես ինչից եմ վախ, սուտա, չկա տենց մարդ, որը դրանից չի վախում։ Կարող է չել զգում, որ ինքը դա կորցրել է, հետո է զգում, վայ, ես ինչ եղավ։ Միակ բանն է, որ չեմ էլ փորձելու հաղթահարել։ Այսինքն թող ինքը տես միշտ մնա, ուղղակի դու ներքուստ հասկանաս, որ ամեն ինչ անեմ, որ չկորցնեմ, կորցնեմ
հարազատ մարդկանց, չկորցնեմ ընտանիք, չկորցնեմ սեր, չկորցնեմ ընկեր, ամեն ինչ, չկորցնեմ աշխատանք, չկորցնեմ, չգիտեմ, հարգանք, ոչ մի բան, այսինքն դու պետք է օրենքով կյանքում ոչինչ չկորցնես, միայն եւ միայն ձեռք բերես։ Գիտես, եթե դու ինձ արդեն քնարեք վերջին անգամ երբ ես լաց եղել, ես 3 եմ արտասվել, երբ որ ես նայում եմ ես կամը քո մասնակցությամբ, երբ որ դու այդ 5 երեխաներով ընտանիքին բնակարան նվիրեցիր, որոնք շատ վատ պայմաններում էին ապրում։ Ես դու դա այնքան սիրուն արեցիր, այնքան համեստ արեցիր։ Դու շշմելու անձնավորություն ես, ես քեզ շատ եմ սիրում։ Ուզում եմ, որ քո սիրտը ոչ մի բանից չնեղանա, ոչ մեկ քեզ չնեղացնի։ Ու դու այնքան սիրուն նաև այդ տղաներին ուղղորդում էիր, որ չխեղճանալ, վատ պայմաններից գլուխ չկախել, հակառակ այնպես անել, որ ուժեղանաս ու դու փոխես քո կարգավիճակը ու այդ իրավիճակը նաև ծնողներիդ կարողանաս թավուտիկում լինել։ Իմիջալոց ես ռեալ վստահ եմ, որ տենց է լինելու այրանց դեպքում, որտեվ իրանք տենց բաներ երեք էին, տենց նպատակասլաց։ Յուրաքանչյուր մարդ, էլի վերադառնանք մեր այդ թեմաներին, յուրաքանչյուր մարդ կյանքում այդ պահերը ունենում է։ Մեկի մոտ դա լինում է շատ, մեկի մոտ դա լինում է քիչ։ Անձնավելը հեշտ է, պայքարելը դժվար է, բայց եթե չպայքարենք, առհասարակ մեր մոտ ոչ մի բան չի ստացվի։ Ես միշտ պայքարելու կողմնակից եմ յուրաքանչյուր հարցում, այսինքն ձեռքերը բարձրացնել եւ ասել՝ «Վայ, վայ գործ չունեմ, վայ ես չունեմ, վայ տուն չունեմ, վայ փող չունեմ, վայ ես չունեմ»։ Չկա այնպես մարդ, որ ամեն ինչ ունի, այն մարդ, որ ամեն ինչ ունի, իստում է երջանիկ մարդ չի։ Այ հենց դա է երջանկությունը, որ դու որոշակի տեղից, որոշակի փուլից կարում ես հասնես։ Ես շատ բարձր ու դա շատ արժեքավոր է լինում ամեն աստիճանը։ Չես պատկերացնում այդ ինչ երջանկություն է իրանց համար լինում։ Աստուն, որ հանդիպես ինչ կասես։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Ես քեզ անսահման շնորհակալ եմ ու շատ սիրում եմ ու շնորհակալ եմ ես անմոռանալի ժամերի համար, որ մենք ունեցանք տանիքում։ Մերսի շատ։ Ու չխախտելով մեր ավանդույթը, ուզում եմ մատանիքից բարձր գոռանք։ Գոռանք։ Ուհ։ Գրանք ընդդեմս գոռանք։ Որտեղից գորանք մոս։ Քաղաքին նայելով գորանք։ Սրտի տանիքներով հաղորդման գործընկերն է Իտալ Սոլար ընկերությունը իր որակյալ արևային համակարգով։ Հաղորդման գործընկերն է Լուսարևը իր ռոզե սպիտակ կարմիր անապակ գինիներով։ Հաղորդման գործընկերն է Ամիո Բանկը։ Ամիո Բանկ, ամպիչապ հնարավորություններ։ Շնորհակալություն Թինա Թավոսյան Բյութի Սենտրին։